Բարև ձեզ։ Այսօր առավոտը որոշեցի ID բանկի քարտին գումար լցնեմ, որ տրանսպորտ նստեմ։ Ասեմ, մեքենաներ ունեմ, բայց էս արդեն քանի տարի ա շատ տեղեր իմ համար ավելի հեշտ ա գնամ տրանսպորտով, քան մեքենայով։ Կամ պարկինգ չկա, կամ ընենց տեղ պետք ա թողեմ, որ կարող ա գան, կպնեն, խազեն մեքենան։ Ես էլ չեմ կարա տենց խազած թողնեմ, չեմ սիրում խազ ըլնի մեքենայի վրա։ Պետք ա սարքեմ, տանեմ, բերեմ, ժամանակ ա, ասում եմ, ավելի լավ ա նստեմ տրանսպորտ, գնամ գամ։ Եթե նենց տեղ ա, որ նորմալ մեքենան կարելի ա օգտագործել, գնում եմ։ Բայց հարցը դրանում չի, ուրեմն մոտեցա ID բանկի տերմինալին, որ գումար լցնեմ, տերմինալը առաջարկեց նույնականացում անցնել։ Որոշեցի վիդեո անեմ, որովհետև նոր բան ա, շատերին էս ինֆորմացիան պետք կգա։ Ուրեմն տերմինալը առաջարկեց երկու տարբերակ՝ կամ էլեկտրոնային ստորագրությամբ, որը մեզ տվել ա բջջային կապի օպերատորը, այսինքն էն համարը, որին կցված ա էլեկտրոնային ստորագրությունը, հավաքում ենք տերմինալի վրա, հեռախոսի վրա մեր տեղ ա բացվում, որտեղ պետք ա գրենք էլեկտրոնային ստորագրության կոդը։ Կոդը գրում ենք, նույնականացումը անցնում ենք։ Սա առաջի տարբերակն ա։ Երկրորդ տարբերակը առաջարկեց նույնականացում անցնեմ ID բանկի հավելվածի միջոցով։ Այսինքն տերմինալի վրա սեղմում ես, QR-ը բացվում ա, հեռախոսով սկանավորում ես ու էլի նույնականացումը անցնում ես։ Նոր դրանից հետո արդեն կարողանում ես առաջվա պես քո լիցքավորումը անես։ Այսքանը, բաժանորդագրվեք YouTube-ի Արման Մանասերյան ալիքին և լայքեր դրեք։